Alles in Charlie, alles ist in Possibility. Oma! Oma, zieht darum! Ստեղ ցիրկի որ կապիկություն ես անում։ Ո՞ւր ատրես։ Ո՞ւրա։ Ի՞նչ տղա ես, ոչ մի տղա չեմ ճանաչում։ Ես ոչ մի տղա չեմ տեսե։ Մի ամեքսիդո։ Ես քեսի ներեցի։ Բացի դու Ինձ գորին մոտ տարեք, ես գորին եմ ուզում, մի արե, հանգստացի, հանգստացի, չքան կարելի է, հանգստացի, եթե դու չհանգստանաս, ես ստիպված կլինեմ նորից քեզ հանգստացնող ներարկել։ Ես իրան եմ, ում խնդրում եմ, հանգստացի եմ։ Այսպես, տեսնում ես, որ լսում ես ամեն ինչ լավ է լինում, այսպես հանգստացի։ Ավագ լեյտենանտ Գողյանոսյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մերը Խուդաբերդյան Հայաստանն է ապրում։ Այո, իմ աղջիկն է։ Ըստ Կամո Վարդանյանի տված ցուցմունքի, ձեր աղջիկը հանցանքի մեջ է մեղադրել։ Իսկ ինչ եք ասում։ Գուցե սխալմունք է։ Այդպես բան չի կարող լինել։ Մերը Խուդաբերդյան Հայաստան բնակիչ չէ։ Հագնվի գնում ենք բաժը։ Ես ոչ մի կամո չեմ ճանաչում։ Աղջկատ կարգի իրավիրի ու պատրաստվեք, ասեցի մեզ սպասում են։ Ախոր, Ռոբերտ, մի թե չի ստացվում ինչ-որ բան անել։ Ինչ կարող եմ անել, եթե ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Իմ օրինապաշտ հայրիկ, խնդրում եմ ինձ հանգիստ թողեք։ Քեզ ասի հագնվի աղջիկ։ Լավ, հիմա կհագնվեմ։ Մերի, ես քեզ կօգնեմ։ Ոչ, դու պետք չես, ես ինքս կհագնվեմ։ Աղջիկ ջան, մեզ այլևս չես հիմարացնի, էլա մոտը եղի, շտապ թող հագնի, սպասում է ներքև, ինձ էլա շատ է դարգիր, թե ինչ գործերի մեջ կարող ատու խրված լինես։ Մամ, ես ոչ մի տեղ չեմ գնալու, լսում եք, ես ոչ մի տեղ չեմ գալու։ Մերի, ես համոզված եմ, որ այս ամենը թյուրիմարտություն է, կգնանք տեղում կպարզվի։ Ինձ տեղից ոչ մեկ դուրս չի հանի։ Ռոբերտ, ախոր… Արագացրեք։
անցակ։ Ոտ։ Ինչոր բան են չէ։ Մտել եք էլ ենի մոտ։ Այո։ Ոչ ոքի չեն թողնում, միայն ինձ են թողնում։ Խոսեց։ Այսինքն ուզում եմ ասել, նրա մոտ ինչ-որ փոփոխություն կա։ Ոչ։ Ես էլ եկել էի նորություն իմանալու։ Իսկ ինչու եք մենակ եկել Նոյը չկա։ Նոյը երևի անհարմար է զգում, մտածում է, որ շատ կան պետք չի։ Չէ, չի պիտի անհարմար զգա, չէ, անդադարել ենի մասին եմ մտածում, չեմ կարողանում աչք պակել։ Դե լավ, Աննա ջան, արի գնանք մի կտոր հաց կեր, հա՞։ Չէ, ես ավելի լավ գնամ երեխուս մոտ, կներեք։ Այս մարդն ինձ վրա ազդում է, ես չեմ ուզում իրեն տեսնել։ Այդ անհաջողակ անճարակ կենդանին ինձ ուզում է կեղտի մեջ գցի, ուզում է ինձ էլ իրա ետևից տանի, բայց չի ստացվի։ Ես կամ կփախչեմ, կամ էլ, իսկ եթե չփախչեմ, եթե ուղակի գնամ բաժին, շատ բարեկիր ձևով պատասխանեմ նրանց հարցերին ու պնդեմ, որ ես այդ ապուշին առաջին անգամ եմ տեսնում։ Հա, հենց այդպես էլ կանեմ։ Ում նրանք ավելի շատ կհավատան, ինձ նման կիրտ ու դաստիարակված աղջկան օրինավոր ու հարգված ընտանիքից, թե դրա նման բոմժին։ Տեսնես ոնց այդ ապուշը բռնվել, կամ էլ ինչի ընդհանրապես իմ անունը տվել։ Ինչի ես ստիպում ես ամոթ ապրել, ինչ խայտարակ պատմության մեջ ես ներքաշվել։ Իչնենք, պապ։ Մերի Խուդավերդյան, դուք մեղադրվում եք բռնաբարության պատվեր տալու մեջ։ Ինչ։ Հանգստացաք։ Լավ հումոր էր։ Ինչն էր ձեզ համար հումոր։ Ձեր ասածը, ինչպես ասեցիք, հա, դուք մեղադրվում եք։ Լավ, լիաթոք ծաղեք, հանգստացեք, որ իմ հարցերին պատասխանեք։ Ես չեմ հասկանում, ինչի եք ինձ էստեղ բերել։ Եվ ընդհանրապես, ինչ ծիծաղելու աստիճան հանցանքի մեջ եք ինձ մեղադրում։ Կամով Արթանյանը ձեր դեմ ցուցմունք է տվել ու պատասխանատու է իր ասածների համար։ Ասեցիք ով։ Կամով Վարդանյանը։ Ես նման մարդ չեմ ճանաչում։ Լավ, ոնց կասեք։ Ոչինչ չեմ կարողանել, իմ խոսքն ընդդեմ նրա խոսքի։ Ես կարող եմ գնալ։ Ոչ, չի կարող։ Մենք հիմա առերսում կանենք, միգուցե այդ ժամանակ ճանաչենք Կամով Արթանյանին։ Առաջ ես սրան ճանաչում եմ, ես տականքին։ Ես էլ քեզ եմ ճանաչում, ես Էսիա, մենք սրան գործարքի մեջ ենք։ Ինչ գործարք, անասում։
Սա ինձ հետևում էր ու մի օր էլ նույնիսկ բռնաբարության փորձ արեց, հա, ամուսինս էլ իմացավ ու մի լավ շանս ատակ արեց սրան։ Պարոն քնիչ, անամոթաբար ստում է, չի կարա տենց բանալի, նստած տեղը գլխի սարկում է։ Լսի։ Որ ես ոչ մի բան չեմ նորից նյարդայնանում, գործնում եմ ինձ ես մարդու ներկայությունից, ինչի եմ նրան տեսնելով ուզում աղջկաս պաշտպանել, թաքցնել նրանից։ Քնածա, ուզում էր մոտը մնալ, հետևել նրան, թե ուզ քնած ժամանակ։ Կարող եք գնալ հիվանդասենյակում սպասել, որտեղ արտանանում պես մենք իրեն կտեղափոխենք։ Ավոր շատ է տանջվում, խեղջկին են քոն մեղ կա, մինչև Էլենը դուրս չգա, ես տեղեց Անուի հետ խոսել չի լինի։ Հասկանում եմ, լավ, ես գնամ առողջություն Էլենին։ Շնորհակալ եմ։ Հետաքրքիր կնիկ ահա ես անոն։
Մենք մեկ իրան նենց ապահում, որ ամոթից ես եմ գետինը մտնում, ասեց մարդը քեզ ինչ էր արել, որ։ Հուսամ գնացած կլինի։ Շատ պարս տիկին Անահիտը զգացնել ատալիս, որ իմ ներկայությունն ավելորդ է և տհաճ։ Լավ ագրնացիտ է։ Չէ տա կրքիր գնիտ ես, բայց հա։ Եան ինչ ես ամեն անգամ մեզ մարդկանց մտը պատամարդանում, որ ինչ հայղ ես մարսը ձեզ ինչ հարե, որ քիչ է օգնության հասել։ Վերջապես անոջան շունգ էլ առաջվա խնամիտ էր։ Նինա, կարող է ես սխալ եմ, բան չունեմ ասելու, բայց այդ մարդուն, որ տեսնում եմ, ներքուս սկսում եմ դողալ, հասկանում ես, սկսում եմ վախենալ։ Քրիստոս քեզ, Քրիստոս, ինչ ես վախենում, կամ ինչ ես դողում։ Վախենում եմ երեխուս կորցնել։ Անը, բայց ու շատ տարօրինակ մարդ ես, գիտես, ես ասել եմ ու կասեմ, քեզանից մեկը գլուխ չեմ հանում։ Հոպար, իսկ եթե չգնանք… Որ չգնանք… Ընդեղ, որտեղ հիմա որ գնում ենք… Դար ինձ ենտեղ, որտեղ գորսը։ Կեզ ինձ հետ պետք է խոսեմ, լսում ես։ Խնդիրը ընտրանում ահոպար։ Կորն ընտեղ չի, եթե ընտեղը լեր հակարակ դեպուր մերան գտել էին։ Սուս, լսում ես, սուս։ Քո է չեղացուղ էղով ինձ բաներ մի ասա, որոնք կսպան են ինձ, լսում ես, կսպան է։ Տանես ինձ են տեղ որտեղ մորս։
ես գորս կգտնեմ ու նրա հետ տուն կհեդա։ Ես այդ բոլորից շատ եմ ուզում հոպար, բայց իմ ուզելը, քո ուզելը, բոլորիս ուզելը շատ քիչ է հոպար։ Եթե դու ինձ չես տոնում, ես մենակ կգնում, ու ինձ ոչ ոք չի կանգնեցնի։ Հոպար, եթե երկու օր պետք եղավ այդ աղջկան գտնելու համար, ուրեմն մի այդքան էլ պետք է գորին գտնելու համար։ Ու կգտնեն, հոպար, ես համոզված եմ, որ կգտնեն։ Չես հասկանում, ես պետք է այնտեղ լինեմ, երբ որդուս գտնեմ։ Ես պետք է այնտեղ լինեմ, երբ որդուս Իմ հաշվարկներով արդեն պիտի զանգած լիներ մեղայականով, բայց հիաստապես նում ես ինձ Ֆելիքս։ Ոչ զանգեց, ոչ հետաքրքրվեց ուրեմ, իրան նույնիսկ երեխան չի հուզում։ Կարող է մեծ հաշվով սխալվեցի, իրանց էլ հենց տենց բան էր պետք ինձ ազատվելու համար։ Արտահայտվի, ներսդ մի պայ հանկարծ չպայթես։ Հերիք չի տանս ապրում ես, հացս ուտում ես, ինձ հետ ապրում ես, հիմա էլ մունացունա թես գալիս իմ վրա։ Լսի, ընդհանրապես հավեսը չունեմ, գնա քեզ ինչ-որ գործով զբաղացրու, ինձ մի զզվացրու։ Լսի, հետս շնորհքով վերաբերվի, եթե չես ուզում փողոցում հայտնվես։ Չվախացնես ու երեսովս էլ չտաս ամեն օր ու ամեն ժամ, վերջում մի կլորիկ գումար կտամ ես խոզանոցում ապրելու համար։ Կերազեր, այդպիսի մի խոզանոց էլ դու ունենայիր քո սեփականը, իսկ ինչ վերաբերվում ա կլորիկ գումարին, խիստ կասկածում եմ, որովհետև քո այդ քթած հարուստ ընտանիքը քեզ վրա թքած ունի։ Ինձ քո կարծիքը չի հետաքրում, այ ոք, գնա կորի աչքիցս։ Չամարցակվես իմ տան մեջ ինչ վիավորել, հենց հիմա դուրս կշպրտեմ տանից։ Դու ես մեղավոր, հասկացանք, որ տանը տեմ ապրում, բայց չի կարելի ամեն վարկյան փնփնտալ ու կերածս հաշվել։ Դու էլ քիչ կեր, քո հարուստ ընկերը քեզ հարուստ կյանքի ա սովորացրել, ես իմ համեստ աշխատավարձով չեմ կարող կաղախորժակը փակել, ես քո մի օրվա կերածը երկու երեք օրում եմ ուտում։ Գարշելի պառավ, դու կարաս էդ էլ չուտես, մի ոտք էստեղ ա, մյուսը գերեզմանում։ Իսկ ես ու իմ ներսում ապրող երեխան նոր ենք էս կյանք մտում, ու մեզ ծնվել ա պետք, ոնց որ պետքն ա։ Սպասի, այ աղջի, սպասի։ Հիմա այն գարշենի պառավը քեզ ցույց կտա քո իսկական տեղը, այն բարոյական, բաց արա, այն դաստիարակ։ Իսկ եթե հոպարի տղան մահացած լինի, ապա Ֆելոյի բացակայությունը շատ էլ տրամաբանական է, երևի պետք չի խուճապի մատնվել, ինքը դեռ կգա կնքնի ոտքերս, թե ես մի հատ զանգեմ, չէ, այսօր էլ կսպասեմ, եթե չզանգես, նոր ես կփորձեմ։ Այլին ջան, հաբալ ես,
Mama să ții relângeam. John, haba lăsă. Elenja, ies în cochite, mi-am hangstat-i. Las-mi el, balis. Ies, cor, cor. Elenja, Elen balis, lăsă-mi mesins, dumenac minusul, ha, balis. Af mute, șat mute. Մեկ ուր, ոչ եմ իրող։ Էլեն, Էլեն աղջիկ ջան, ոչ մի բան պետ չի հիշել, կարևորը, որ դու խոսեցիր, դա հրաշքը, բալես, Էլեն, Էլեն ջան, լսում ես ինձ, հանգիստ, հանգիստ բալես։ Մամիս կորը, կորին կտան։ Մամ, կորին տեսնեմ, մամ, ինչի ձան չես անում։ Էլեն ջան, բալես, կտեսնես, բայց մի քիչ ուշ, հա։ Խապում ես, մամ, դու ինձ խապում ես։ Ոչ, ոչ, աստված մեծա, բալես, դու գորին կտեսնես, Էլեն ջան, հանգստացիր, հանգստացիր, բալես։ Պատնացել ա ու այն որից ստրեսային վիճակի մեջ ա, հա՞։ Չէ, լավ։ Աղջիկս խոսեց, ոնց որ հիշեց, գիտեք, թե իր հետ ինչ է կատարվել։ Ես ուզում եմ գորին տեսնե։ Այսօր արդեն պիտի պալատ տեղափոխվեիր, բայց որ այսպես շարունակվի, ստիպված ենք լինելու նորից հանգստացնող ներարկենք, և արդյունքում ի՞նչ, մնալու ես այստեղ նորից։ Չէ, չէ, խնդրում եմ, առանց դրա երեխես իրեն լավ կզգա, չէ, Էլեն ջան, Էլեն բալես, Էլեն ջան… Ես գորին եմ ուզում… Հանգստացիր, բալես… Ամենի փոխարեն ինձ որև է ոգելից խմիչք բերեք, հա։ Բայց դուք սա պատվորեցիք։ Ել բամպեջի, կարող է գնալ, մեր պատվերն ես կաներ, մերի, սստեղերը չես կարող անում կեզ պայել։ Պապա, ես հիմա այն վիճակում չեմ, որ սուրճը ու հյութը ինձ կարողանան օգնել, ու ընդհանրապես ինձ ինչի ես էստեղ բերել, ինչի տուն չտարար։ Որովհետև մենք պետք է խոսենք, դու ինձ բացատրություններ ունես տալու։ Պապ, ինչ կար, դու իմացար, էլ ինչ ես ուզում լսես։ Կարծում եմ, որ վատ հայր չեմ եղել, ու նման վերաբերմունքի ես չպիտի արժանանայի, որ դու ինձ արժանացրիր։ Պապա, ինչում ես ինձ մեղադրում, եթե դեռ մի բան էլ ես պիտի նեղանամ, ես ասում եմ, որ մեղավոր չեմ, իսկ դու ինձ չես հավատում։ Բայց դեռ որոշ բաներ կա պարզելու, ինչ որ վկաներ, որոնք… Պապա, ինչին վկա լինի, եթե ստոպին նկատի ունես։ Ես հենց հիմա գնում եմ, որովհետև քո կասկածները իմ համար շատ վիրավորական են։ Իսկ ինձ համար վիրավորական այն ա, որ ինչ որ մի անայդ կենթանի, մի թափ թփուկ, քո հանդեպ քայլեր արե, ու դու այդ մասին հորդ ոչինչ չես ասել։ Դե որովհետև ամուսնությունից հետո այդ պարտականությունները պետք ա գրի իմ ամուսինը, իսկ ինքը շատ լավ իր պարտականությունները կատարել ա ու մի լավ դաս ա տվել նրան, դրա համար ես նույնիսկ մոռացել էի դրա մասին, պապ… Բայց ով այդ թշվառը, որտեղից եք իրար ճանաչում, ինչի ա որոշել, որ գորի հաշվին գումար աշխատի։ Պապ, պապա, թե ինչի ա ինքը ընկել գորի հետևից ես չգիտեմ, իսկ թե ինչի էր ինձ որպես զոհ ընտրել, դա էլ չգիտեմ, չէ, այսինքն գիտեմ, ինքը ընկել էր իմ հետևից, ասում էր, որ ինձ կժիպես սիրում ա, ու առաջարկում էր նույնիսկ, որ ես բաժանվեի ամուսնուցս ու իրա հետ ամուսնանայի, այդքան բան… Ես պետք ա տեսնեմ դրան, նա պիտի պատասխան տա իր առազների համար։ Պապ, պապա,
մուրացի էլի դրան ինչ կլինի, դա ինձ չի հետաքրքրում ընդհանրապես։ Եթե ուզում ես, որ ինձ համար լավ լինի, խնդրում եմ էլի, այնպես արա, որ Գորին գտնեմ, այնպես արա, որ Գորը հայտնվի, խնդրում եմ։ Իսկ ո՞ դեմ տված ուսմունքի համար ինչ վկա կա, որ դեռ պիտի վկայություն տա։ Պապա, աղջիկդ կործանվում ա, աղջկատ կյանքը ինչ մազից ա կախված, եթե Գորին չգտնեմ, ես իմ կյանքին վերջ կտամ, իսկ դու ինչ-որ անիմաստ ու անկապ մարդկանց հետևից ես ընկել։ Կյանքից վերջ կտամ, այդ էր մնացել, խելքդ գլուխդ հավաքիր, Գորին կգտնեն, եթե չգտնեն են, դու ստիպված կլնես ապրել առանց նրա։ Ինձ ես կյանքը պետք չի առանց Գորի։ Աղջիկ ջան, կյանքը յուրաքանչյուրին ա պետք, կյանքից թանկ բան չկա, դեռ ոչ ոք դրանի չի ճանաչում։ Բայց իմաստալից ու նպատակային, պապ, ոչ ոք անիմաստ ու աննպատակ չի ապրում, բայց եթե Գորը չհայտնվի, կտանի իր հետ այդ ամենը ու ես կդադարեմ ապրել։ Ես ինչ բան ես կյանքը, ով կմտացեր, որ քո համար անհոգ ապրես ու մեկ էլ սենց լիշտ բախտություն լինի, ունես բան, որ քեզ ծնգի կբերի։ Ես որ լիշտ բախտություն չկա, մեր ընկերը ողջ է։ Ապ, ես էլ եմ ուզում այդ հույսով ապրեմ, բայց աստված տա մենակ էդի հույս չլինի, այլ իրականություն է։ Ապա չի կարա այդպես բան լինի, մեր ընկերը գնաց իր երջանկության հետևից, ու մեզանից շատերը իրեն չհասկացան, մեզանից շատերը իրեն շատ ու շատ հարցեր տվեցին, ասենք եթե չէր սիրում ինչի ամուսնացար, կամ եթե ամուսնացար ինչի բաժանվեցիր, ուտեն շատ հարցեր, որով բաբշե եթե կյանքը սենց հեշտ բան լիներ, մենք նախորոք իմանանք, թե մեզ ինչ ա սպասվելու ես կյանքում, ոչ մի դժբախտություն չէր լինի, ոչ մի պատերազմ չէր լինի, ու ոչ մեկ չէր տուժի բնության անակնկալներից, որովհետև նախորոք կիմանային ինչ ա լինելու, ու կպաշտպանվեին, որ առաջ անգամ գնում ես խորանի դիմաց երդում տալու հավատարմության, կյանքում չես մտածի, որ կարող մի օր էլ դու չսիրես այդ մարդուն, որ կարող ա բաժանվես ու սիրես ուրիշին, ու այսենց գնես քո երջանկության հետևից, ու… Իսկ ով երբևէ կմտածեր, որ ես կարամ սիրեմ մանկատան այդ հասարակ աղջկա, ով սկիրա ծնորենը չի տեսել, այն էլ ով ես, որ սաղ կյանքս ապրելն սուտի կայֆերով, որ ընգնում էի անիմաստ անկապ հարուստ պապաների աղջկերքի հետևից, հա ոչինչ անճաշակ էին, բայց կարևորը հարուստ պապայի աղջիկ էին, որ թանկ խմիչքներ, թանկ ավտոներ, թանկ կլուբեր, ու հիմա ինչ, մարից է մր կյանքս էլ կտամ։ Ինչ ես մտածում, Սև, որ այդ ամեն ինչը ճաշակս չլինեինք, հիմա սենց կմտածեինք։ Ես իմ, կամ հա կամ չէ, շատ մարդիկ կան, որ կերազեին այդ կյանքով ապրեին, ու հիմա իրանք աբիժնիկ են իրանց սաղ կյանքով մեկ, լիքը մարդել կա, որ էլի ուզում այդ կյանքը, բայց գիտի, որ իրականում կյանքի արժեքը հետի չի, գիտես կյանքի արժեքը որն է, Գորի Սերը։ Արա Սևո, արա Գորը, արա մեր աղբերը, մեր ընկերը ողջ է, ու ինքը հաստատ գալու է։ Գիտեմ աղբերս, գիտեմ։ Ալո, լսում եմ, ես եմ, հա, ես հիմա ի վիճակի չեմ ձեր հարցերին պատասխանելու ու առհասարակ ձեր մոտ գալու։ Ինձ հետո զանգեք էլի, ես հիմա քաղաքից դուրս եմ ու ասեցի ի վիճակի չեմ ձեր հարցերին պատասխանելու։ Ով է,
Լաղմոսից են, նին աննասումի հարցով են զանգի։ Արե տաննասումի սատկասնեն էլ է կիճարը։ Արա յանիմ խինչ չէի կացնում, որ։ Ենա, ենա աբուդյանք։ Ելեն, հանգստացիր։ Այ կտեսնես, գորին կգտնեն։ Կարող արդեն լավ լուր կա, մենք չգիտենք։ Ես մամ, ես եմ մեղավոր։ Մամ, ես առանց գորի չեմ կարա։ Լավ էլի, Ելեն ջան, ցավը տանեմ։ Դու քեզ լավ նայի, հավատա որ գորին կգտնեն։ Այ տես հեսա զանգում են ու մորքուրիս ասացի պես կարող գորին գտած լինեն։ Ելեն ջան, բալես, գոր այնքան լավ տղա է, որ իրան հաստատ բան չի լինի։ Ինքը այնքան բարի սիրտ ունի, կտեսնես ինչ լավ է լինելու։ Մի ասակ չեմ ուզում լսա։ Ես մնա գորին եմ ուզում։ Ելեն, Ելեն, ցավը տանեմ, գոնե մորդ խղճա, ես ինչ ես անում։ Ելեն ջան, բալես, գորդ կգա։ Ո՞նց եք։ Ոնց որ հարմար պահի չեք անքա։ Հա խնամի ջան, հեչ հարմար պահի չեք եկե։ Դուրս եկեք, ժորիկ դու էլ դուրս արի։ Մի քիչ հանգստանա, հետո կգաք։ Հա։ Շատ լավ, դեր, արի, մնացիք։ Կորինտ խոստացել, որ մենակ չի թողնի։ Ուր այնք հիմա։ Չեմ ուզում ապրել, առանց կես չեմ ուզում ապրել, տենց արդարացի չի։ Ես կամ ուրեմն դու էլ պիտի լինես, դու չկաս ուրեմն չկամ և ես։ Արդեն քանի օրա տարվում են աշխատանքները, բայց ոչ մի արդյունք։ Դե աղջկան գտանք, ինչպես թե ոչ մի արդյունք։ Բա տղես, ուր ա նա։ Մենք անում ենք ամեն ինչ, որոնողական աշխատանքները չեն դադարում։ Ինչ չի դադարում, դադարում են թե չեն դադարում, ուրեմն լավ չեք աշխատում։ Ինձ իմ տղերն է պետք, ուր ա տղես։ Դե ամեն ինչ արվում է, թեպետ դուք էլ եք հասկանում, որ ողջ լինելու հավանականությունը օր օրի պակասում է։ Եվ ես ինչ եք ասում, ո՞նց թե պակասում է։ Դուք հասկանում եք ինչ եք խոսում։ Իմ ընկերը ողջ է, ողջ է։ Ամեն ինչ արվում է։ Ես ինչ եմ ասում։ Ես ինչ ես ասում դու։ Հասկանում ես ինչ ես ասում։ Իմ տղեն ողջ է։ Փնտրեք, գորը ողջ է, եթե այդ աղջիկը կա, ուրեմն իմ տղեն կա։ Կներեք։ Ես հոբար, հանգստացի մի հատ, հավաքի քեզ հոբար։ Ես այդ ինչ եմ ասում։ Դա հավաքի քեզ ասում։ Գորը ողջ է, լսում ես։ Գորը ողջ է։ Հոբար։